կապանում արտահոսք այլևս չեմ նկատում, բայց տրամադրության անկումը կա, մարդկանց մեկ նախնի ժպիտը չեմ տեսնում, կապանում շատ ծաղկում է երի, երբ պատերազմից առատ պավական լով ծաղկում է, մարդիկ արդեն կարել էր ասել բետեր երջանի կապում է, սենց միջակի շատ, ճիշտ է շատ էի մոտ դեռ խնդիրներ կային, բայց եթե հետա լծում էր, երբ ուրող խաղում էին, բայց եսօր ուզան դուս եմ գալիս քաղաք շրջում եմ, բան նախնի ժպիտը, ժպիտը չեմ տեսնում, ուրախ կանանգությունը չեմ տեսնում, յուղերը կա խնդիրը տարտահոսքի վերաբերյալ, հետ կարտված ներկայացրեց, որ մի ընտանիք տաղիպեց, մի ընտանիք, որնակ աշխատանք ուներ, տնտեսություն ուներ, միատել մի համիսատարը էր, տպրոցում ինքնուկինը աշխատում էին, տնտեսությունը վաճառելա, մեխանիկները վաճառելա, աշխատանք էր, ուսերը էր թե աշխատանքով, թե կողմակ երկամոթներով դուսակացվածություն։ Տենց դեպքեր էլի ունեն, հազապես սա վաղովի նատարը։ Եվ կանի մարդիկ է ուծան պաշպան իսկան։ Մա բնարսուն ինչ կանա կապանում։ Պաշպանապես կապանում են 45 ազարը։ Գյուղերը։ Մենք ուղերում ճիշտ է 37 գյուղ ունենք, բայց իրենք խիտ բնակեցված չէ։ Մենք աշխարում ենք գյուղերում, մոտ 4000 ենք կալ մարդկալ։ Պան Պարսան, ներկայացնեմ մեր այսի նպատակն այդ, բացնանցում ենք, ուզում ենք, ձեզ ողջում ենք և ձեզ փոխանցենք պարտուգիր մեր ձեր շատ անձնը վերաշատանքի և այլնը վերաշատանքի համար։ Որևոր նոչ դեպ միայն մեր կարծիքն է, այլ հարցում է առել անձաս կարծով երջում, թերթի ինտերսորն է, կարծի ինտերսորն է, հարցում է անձնքում, և նա լիակ է մեր կարծիքն հետը, այլ ենք շնորհակալություն հայտնենք ձեր աշխատանքի համար, որտեղ կապանը այսօր այն նիշնաբերդն է, որը որ պահում են ընդդեմ սունիկը, պահում են հայոց աշխարհի հարավային դարպասը, նաև Արցախի դիտմունքը, այսպես ասենքը, այնպես որ ձեր աշխատանքը, եթե ուրիշ քաղաքապետերի աշխատանքը ասեմ, որոնք գտնում են Հայաստան կենտրոնական ասել մավելի միայն ասենք սոցիալական հարցեր, ձերը նաև կարելի ասել Լեռնային Հայաստանի պաշտպանության հարցն է, Արցախի պաշտպանության հարցն է, ինչի համար ենք ուզում ենք շնորհակալություն հայտնել, և այս պատվոգիրը ուզում եմ ձեզ հանձնել։ միությունական պետության շրջանակներում և անկասկասներ անդատանությունը
մի քանի անգամ բարձրանա և Դավիթ Բեկից, ապահով ընտանի վերջիտողից ախելանի ինչքենա մասիսներ մյուս տեղից է 20 կիլոմետր դտրկական սահմանը, ինչ չի որ շատ ապահով տեղ են ասի, քանի սա է միջակը դրա համար փորձում ենք այդ ճանապարհով գնալ, մեր շարժումը միավորում է երկուսակցությունների ազգիձային կուսակցության ղեկավարներն են նորմալ աստեղծում ուսակցությունը, պրեզմատերը, ռոմանը, ուսակցության ձևավորման ընթացքում են հիմա և արդեն մեր շարժման չեն։ Մենց հետը Հարասան Աստված Ադրյանը, մեր սիրտ ուսակցության նախագահության անդամ, Իվան այն դուք գիտեք, մեր դաշնակցության նպատակը դա է, մենք մեկնեցին դարձավ, դարձավ ունեցանք բազմապիսի հանդիպումներ, և ներկա նախագահի, նախկին նախագահի հետ, ազգային ժողովի նախագահի բոլորի հանդիպումներ ունեցանք, ստացանք նաև իրենց կողմից աջակցություն մեր գաղափարներին, ինչը մասամբ կարևոր է, որ Արցախում հասկանայինք ոնց վերաբերվում մեր գաղափարներին, միանշանակ մենք ստացանք աջակցություն և իհարկե մեր աչքով ուզում ենք տեսնել ինչ է կատարվում Արցախում, նաև մեր աչքով ուզում ենք տեսնել ինչ է կատարվում Սյունիքում, դրա համար ասենք ձեզ մոտ սա է մեր ընդհանուր առաքելությունը, ինչպես նաև եթե մենք ինչով կարող ենք օգտակար լինել մեր քաղաքական ֆունկցիան, հասարակական, դրատվական, միշտ պատրաստ ենք, միշտ պատրաստ ենք հանուն մեր Սյունիքի ամբողջական։ Ասեմ նաև, որ ես հանդիսանում կլինի հնարավորության ներկայացուցիչ հաստատման առաքելությունը, մենք հունիսի 28-ից 30 հանրապետությունների մի օր էր Հայաստանի Հանրապետությունում և ձեզ անպանում հրավերք ուղարկենք, իսկ հիմա հրավերում է մասնակցել այդ միջոցառումներին, որտեղ դրանք շատ բարձր մակարդակով պատվիրակություն երկու փոխարչակ է գալիս 4 նախարար, տուրիստական, պատգամավորներ, տուրիստական, Ղրիմի տուրիստական կարողություններն է ցուցահանդեսով ներկայացնելու Ղրիմի էքսպորտային, այսինքն կարող են և տնտեսական, տուրիստական կապեր ձևավորվել, եթե դուք հետաքրքրվեցեք այդ տնտեսական փոխհարաբերություններով, ինչպես հրավիրում են մասնակցելու, կլինեն նաև երկե հանդիպումներ քաղաքական ղեկավարությանը, ոչ որ դա ուզում է անպայման մենք իրանավերսում մելու, մելով ձեզ ուղարկենք հրավիրատոմս։ Սա է հրգավ նպատակը, մեկ էլ ուզում ձեզ նվիրեմ իմ գիրկը, հայ-թուրքական փոխհարաբերությունները, եթե ինչ-որ մասի պատերազմը, դերի հիմնադրը։ Տասնվեսին եմ գրել, ես հիմա հավել մոսով հայրուսական հարաբերությունների խորացումն է, ես էլ եմ գտնում, որ այդ հարաբերությունները խորացնել է պետք և ավելի համապատասխանաբար, ինչպես ես նշեցի, իրականում ռուսական կողմը այս տարածաշրջանում իր ուղին ներգրավվածությունը և օգտակարությունը ունի, բավականին հարաբերությունների չեն փոխարաբերությունը, և մեր տարածաշրջանում փորձում ենք ևս մենք համարական դերակատար հարաբերությունները, այս ու պաշտում կողմում ասելու, որ ռուս ազգը ասում է Հայաստանի համար լավագույն բարեկամն է։ Իհարկե Միութենական պետության հետ կապված ես այսպես ասեմ, ինքը որպես այդպես իմ դրական գաղափարը բայց ուզում ենք մի հատ փոքր վերապահում անել, եթե ինքը խոսքը ունի անկախության, մեր անկախություն կորստման կամ չգիտեն ինքը որոշակումով դա իմ համար անդունների անդունների, եթե ինքը սա իմ սուբյեկտիվ հարցիքն եմ ասում,
Բայց բնականաբար հասկանում ենք, որ առաջնայություն դա անվտանգության հարցներ, հատկապես Սյունիքի մարզի համար, Հանրապանի տարածաշրջանի համար։ Այդ միտքերի տարումով անվտանգության համապնդման առումով, այդ փոխհարաբերությունների խորացման առումով միանշանակ ունի միտքը, որտեղ իրականում շատ սերտ հարաբերություններ և լուրջ բարեկամները մեր ռուս բարեկամները։ Սա ցույց է տվել պատմությունը, ցույց է տալիս այսօրվա իրականությունը, ինչպես նաև պատերազմական իրավիճակը։ Անկախ ամեն ինչից, ինչի մասին խոսում են Արտայի արդյունք կարծիքները, չգիտեմ Արտայի հետում, բայց մենք ինքներս փաստում ենք նա, որ դժվարին պահերին, երբ հենց կապանում դժվարին պահերին, դժվար պահերին ռուսները հասան ապրության։ Եվ այսօր արդրության վեր մենք, ոնց նշեցի, արբեր խնդիրն է կապված ադրբեջանական կողմի հետ, մենք չնամենք է, մերի հարցերը լուծում են ռուսների միջոցին։ Հանպարսան, ամբողջությամբ կիսում եմ ձեր ձևակերպումները միութենական պետության հետ կապված, այո, ոչ մի դեպքում մեր պետականություն դրանից ոչ թե ուշելու է, այլ ուժեղանալու է, որովհետև ցավոք սրտի մենք հիմա, որ կորցրել ենք մեր անկախության շատ ատրիբուտներ և մեր պետականությունը բերել ենք, հասցրել ենք մի հատ եզրագծի, որ այդքան մենք չէ, այս իվերջով հայտնվել ենք այս վիճակում, որ պետականության վտանգը այսօր շատ ունի պետականության, տարածքային անվտանգության վտանգ։ Իսկ հենց մեր ինքնիշխանությունը համարապնդելու համար, մեր պետականությունը համարապնդելու համար, մենք տեսնում ենք այս ճանապարհը, որտեղ եթե հիմա մենք նայենք, ասենք Բելարուսն է ավելի ինքնիշխան, թե Հայաստանը և Բելարուսը, չէ՞, բայց Բելարուսը Ռուսաստանի միութենական պետության մեջ է գտնվում։ Այս առումով, բացի դրանից, մենք վստահ ենք, որ միութենական պետության մեջ մենք կրուսենք ոչ միայն պաշտպանական խնդիրները, անվտանգության խնդիրները, այլ մենք կրուսենք դեմոգրաֆիական խնդիրները, որտեղ մարդիկ ոչ միայն չեն գնալու մի բանի հետ կգան, ապահով լինելով իրենց այժմ շատ-շատերը դրա համար ենք ունենց անհապաղության, իսկ շատերը ուկեր գնացենք կարողան հետ գալ։ Բացի դրանից մենք կրուցենք տնտեսության խնդիրները, կրուցենք սոցիալական խնդիրները, որտեղ մեր տնտեսությունը առանց խոշոր ներդրում իրեր, որ քիչի կարող կա, իսկ ինձ երկար ինչքան պահեսեր ժողովրդին, սոցիալական ծանր, աշխատատեղեր, բաներ, խնդիրներ և այլ։ Այդ համար մենք այդեղ լուծում ենք նաև ինքնիշխանության մարս։ Եվ ես ինքս գիտեք երևի Երևանի անկախության հռչակագրի համահեղինակ եմ։ 98 թվականի մեր ուղեկցույցի 21-ի անկախության հռչակագրի համահեղինակ եմ։ Ինձ համար դա, այսպես ասած, ես ինքս եմ Սուրբ Խորհրդակցությունը արդյունքներում կանգնած, դրա համար ես չեմ կարող մեր անկախությունը, բայց փրկելու համար մեր անկախությունը, փրկելու համար մեր պետականությունը և ինքնությունը։ Մենք այս ճանապարհն ենք տեսնում, հակառակ դեպքում մենք կորցնենք մեր պետականությունը, որտեղ 4.5 տարի հետո մենք չգիտենք ինչ է լինելու, Ռուսաստանը ինչպիսի նախագահ կլինի, այսօր գիտենք, բայց 4.5 տարի հետո երբ կգա Ելցինի նման մեկը, երբ մենք կարող ենք հայտնվել անելի վիճակում, իսկ եթե մենք արդեն լինենք այդ ժամանակ մի պետության, միութենական պետության մեջ, պահպանելու մեր անկախությունը, ինքնիշխանությունը և ինքնությունը, հայ ինքնությունը, այդ դեպքում մենք երաշխավորված ենք նաև Ռուսաստանում տարբեր տեսակի ուրեմն ոչ կարող ասել։ Դրա համար ոնց որ ձեր ժամանակը մեզ տրված է 4.5 տարի, որպեսզի մենք լուծենք մեր առանցքային համակարգային խնդիրները, դրանից հետո Աստված որ պահպանենք արդեն հանգիստ ճանապարհով գնալ։
Պամբոգ հանյուս այդ արումով իրարկ եմ շատ բան չեմ կարող, որապես չեմ ուսումացվել, բայց ուզում եմ ասել այն, որ բոլոր ասպետները պետք է հաշվի առնել, դրական թե բացական կողմեր, և իհարկե շատ ճիշտ եք նշում, որ ամեն դեպքում պետք է պահել անկախությունը, մեր ինքնությունը, մեր ազգայինը, մեր պետականությունը, բնականաբար դուք ոնց ասացիք, որ եկել է Հայաստանի Հանրապետության անկախության հիմքերի դերման հիմքերի դնելու անձանցից մեկը ձեր համար հատկապես կարևոր է ամեն ինչը սովորացածեմ։ Մենք էլ որպես, այսպես ասեմ, նոր սերնդի ներկայացիչներ, մենք էլ շատ կարևորում ենք, հա, և մենք էլ ենք ապրում այդ գաղափարները, և փորձում ենք այդ կարողությունը անել մեր հասարակության մեջ, որ ինչ կարևոր է ազգայինը, հայրենասիրականը, հարյուրականը և ընդհանրապես պահպանել մեր ինքնությունը, սա շատ կարևոր է։ Եվ այս ամեն ինչ պահելու համար անհրաժեշտ է պետականությունը, պետությունը և պետականությունը։ Սա ճիշտ եք ասում ես, որ մենք, ես էլ եմ տեսնում այդ վտանգի հեռանկարները, իրական ծավոք սրտի հասել եմ այդ աստիճանը, ասացին այդ։ Մեզ համար մի բանաձև է, որ մենք դնում ենք մեր գործնության հիմքում, հող, պաղաստ, պետականություն, այս երեք բաղադրիչները փրկելու համար են դա, կա ժամանակ, երբ որ հնարավոր էր, այսինքն պետք էր, ոչ թե հնարավոր էր, պետք էր մեզ փրկելու համար գնալ անկախությունը հռչակելու ժամանակ կա, ասում բա հիմա այն ժամանակ դուք անկախությունը հռչակում, հիմա ասում ժամանակ այնպիսին էր, փրկում էր Սովետը, պետք էր ձևավորել մի բան պաշտպանվելու համար, մենք դա տեսնում ենք, ձևավորեցինք անկախության հռչակագրի երկու կետը անձամբ ես եմ ասել, մեկը ցեղասպանության միջազգային ճանաչումը, և երրորդը դեկտեմբերի 1-ի 1985 թվականի Արցախի վերանվերման կետը, երկու կետը ես եմ ասել անկախության հռչակագրի երկու կետը, Հրաշեն դեմ էր, Լեոն Տեր-Պետրոսյան դեմ էր, ասեցին քվեարկության, այլ երրորդ կետն էր Արևմտյան Հայաստան, երրորդը չի անցավ, ես երկուս անցա քվեարկության, բայց հիմա ժամանակը այնպիսին է, որ մեր ինքնությունը անգամ եթե մեր պետությունը կոչվի անկախ, անկախ պետությունը և եթե Թուրքիան չլինի, մենք ինքներս այսօր այսօր այս շարունակությունները ցավոք սրտի մեր ինքնությունը ստորագրում ենք, երբ որ կաթողիկոսի վրա հարձակումները դիմում, երբ որ ավանդները ծաղկում են և ավանդավորները արդեն ավելի շատ են եպեմ ավաններ կամ գյուղեր կան, որ երազանցում են մեր հանրապետական եկեղեցությունը, ինչը վտանգավոր է, երբ որ մեր մշակություն ծաղկում է ուլգարիզմը, ոչ թե ազգային, ապազգային ինչ-որ բաներ, երբ որ այդ հակաբարոյական հոսանքներ ու տարածում, այսինքն մենք ինքներս այսօր մի մոռացեք նաև հայրասեռվածությունը, հենց էլ էի ասում, մենք դա գեմետ բարոյական չի լինի, շատ շատ ուժեղ պայքարում ենք, այսինքն կամ պատմության ծրագրերից հայերի հերոսու պատմությունը կամ հայոց լեզվի, այս ընտիրները մենք ինքներս ենք, այս դուրը չի անում, ինքներս մեր ներսից սկսում են բան, և ստեղ գաղեցել մեր երկրի ներքին անվտանգության խնդիրը, այսինքն օտար ծառայություն, օտար պետությունների, հատուկ ծառայությունների, գործակալների, այս կանան ձևով մեթոդները, որով նրանք շատ ավելագիտ են, մարդկանց ուրում են, մտցնում են տարբեր տեսակի համակարգեր և ստեղ ներսից քանդել, այդպես սովետականությունը քանդվեց հսկայական պետություն, որ մնաց, ասենք մի փոքր Հայաստանը տենց չքան, դրա համար ենք ասում նաև ներքին անվտանգության խնդիրը, եթե մենք ինձ ենք, մենք մեր ինքնության խնդիրը կրուցենք, որտեղ սովետականության ժամանակ, որ մեծ հայկական պատերազմից հետո, հայոց ինքնության աճը աննախադեպ էր, այսինքն ինչքան գրքեր էր 80-90-ների տպագրում, ինչպես էր զարգանում մեր պատմագիտությունը, ինչպես էր զարգանում մեր ազգագրությունը, մենք այդ ճանապարհի հիմա տեսնում ենք, և մի բան կա, ես երկար տարիներով ռուսների հետ աշխատելով գիտեմ, որ եթե մի կար բան ես անում, 10 կար բան ուզում անենք, բայց եթե սկսում ես ասել, գիտես ինչ ես ու դու հավասար ես, մենք էլ ենք անկախ պետություն, դու ես անկախ պետություններ,
Կարող է այնպես անբուժ վերաբերվի, բայց եթե անբուժ վերաբերվելը ներվելա ֆրտերի կողմից կարող է դիսի հասարակականի ուժ։ Կարող է միայն ինչ որ ունենք հիմա։ Սրանից է լավ էլ։ Հա, մենք համակարծում ենք։ Մենք իրականում սրանից ուղղված սցենար մեր համար չենք կարող։ Սա վատագույններ որ կարող են իրականում։ Ես համոզված եմ, որ սա վատ քաղաքականության հետևանք է, սա թե ներքին, թե արտաքին պարզ քաղաքականության հետևանք է, սա պարզապես ապիկար կառավարման արդյունք է։